Հասնենք հրացական բանդական նմուշներին, որոնք մենք վերել ենք մեծ խնչալի ջուրից։ Ընդհանրապես եղել ենք 2016 թվականին շրջանի տարբեր գյուղերում ենք եղել, մեծ և փոքր խանչալի գյուղերում, մեծ և փոքր գոնդուրա գյուղերում և վերել ենք համապատասխան նմուշներ։ Նինոց Մինդայի երկրագիտական թանգարանը գտնվում է Մշակույթի պալատի 3-րդ հարկում Սամի վայրը, որտեղ մեր պատմությունն է մեր նախնիների կենցաղն ու կերտած մշակույթը, մեր պարքով պսակված հաջողություններն ու ձեռքբերումները։ Սահանությունների մասին պատմող միջավայրը այստեղ կան իրեր, որոնց պատմությունը տանում է 1915 թվականից ավելի վաղ ժամանակներ։ Այս օրոց նույնակ այդ ժամանակների պատմություն ունի։ Թանգարանը պատմում է հայրենական մեծ պատերազմին մասնակցած անձանց ու անունների մասին, ներկայացնում նմուշներ պահպանված ռազմական տարիներից։ Դրանք և զենքեր են, և հագուստներ և առօրյա կենցաղային պարագաներ։ Սամի վայրը, որը ձգում է իր պատմությանն անմիջականորեն առնչվել ցանկացողներին։ Շատ տաղուց են եղել այդ թանգարանում։ Ճիշտ է, սկզբում մենք չգիտեինք, որ այդպիսի թանգարան կա մեր Նինոս Մինդայում, բայց մեր շատ հարգաժան ուսուցչուհիները մեզ տարան այնտեղ, որ մենք ծանոթանանք մեր հին պատմությանը։ Եվ մենք այնտեղ տեսանք տարբեր ձևի կճուշներ, հին զինվորների շորեր, տարբեր ձևի զենքերի մնացորդներ, ծանոթացանք այդ ամենին։ Աշխատողները շատ լավ մեզ ընդունեցին, ամբողջը բացատրեցին, թե ինչ է նշանակում, որ կճուճը ինչպես է սարքվել։ Թանգարանում չկային ամբողջական զենքեր, շատ էինք ուզում զենքեր տեսնել, բայց ամբողջական զենքեր չկային, դրանց մնացորդները կային։ Եվ դա ենք ուզում մենք տեսնել։ Ամենքերբ ուզում ենք ամրապնդել թանգարանի կապը հատկապես կրթօջախների հետ և ոչ միայն Նինոց Մինդա քաղաքի դպրոցների, այլ ընդհանրապես ցանկալի է, որ այդ կապը լինի տարբեր գյուղերի հետ և ասեմ, որ մեզ հաջողվել է, օրինակ 2016 թվականին վաղվա սերունդ այդպիսի ծրագրի շրջանակներում մեզ այցելել են փոքր գոնդուրայի հանրային դպրոցի 10-րդ դասարանցիները, իրենց քաղաքկրթության ուսուցչուհի Գայանե Սարգսյանի ղեկավարությամբ, նրանք երկու անգամ եղել են այստեղ, ծանոթացել են թանգարանի տարբեր բաժինների նմուշների հետ, և նույն թվականին մեծ խանչալի գյուղի հանրային դպրոցի 6-րդ դասարանցիները Ռիմա Պոտոսյանի ղեկավարությամբ, նա արվեստի ուսուցչուհի էր, շատ հետաքրքիր և բովանդակալից դաս է անցկացրել, այդ դասը վերաբերվում էր արվեստի նմուշների վերականգնման աշխատանքներին։ Ընդհանրապես և շատ են այցելուները մայիսի 9-ի մեծ հաղթանակի օրվա առիթով, երեխաները միշտ այստեղ հանդես են գալիս միջոցառումներով։ Թանգարանի մշակույթն ու պատմությունը ներկայացնում են հնագիտական ու ազգագրական բաժինները։ Նշեմ, որ սրանցից առանձնակի հետաքրքրություն են առաջացնում հնագիտական արժեքները, որտեղ ցավոք պատմությունը ներկայացնող շատ քիչ փաստեր կան։ Ճիշտ է, եղածներն արժեքավոր են, սակայն ոչ այնքան շատ, որ կարողանան լիովին ու պատկերավոր ներկայացնել շրջանի անցյալը։ Ես քաղաքի երկրագիտական թանգարանում եղել եմ 2 տարի առաջ, մեզ այդտեղ տարել էր մեր նկարչության գորգի ուսուցիչ Մայա Քրիկորյանը, մենք նրա հետ ենք գնացել թանգարան, այնտեղ կային պատմական կարևոր արժեքներ, կային շատ նկարներ, այնտեղ կային հնությունից սպասքեր, թե ինչով են ապրել մեր նախնիները, կային 41 թվի պատերազմի զենքերի մնացորդներ։ Ես պարբերաբար չեմ այցելում երկրագիտական թանգարան, քանի որ այնտեղ նոր բաներ չկան, և ես կուզեի, որ մեր թանգարանի նվիրաբերեն հինը գտած լիներ։ Աշխատողները, սակայն, փորձում են հնարավորինս ավելացնել թանգարանային իրերի ցուցակը։ Ըստ այդմ անցած տարի այցելեցին շրջանի գյուղերը, փորձեցին գտնել նոր իրեր։ Ասեմ, որ դեպի գյուղեր այցելությունը տվեց սպասված արդյունքը։ Թանգարանը բացի հայկական մշակութային ու պատմական արժեքներից համալրվեց նաև դուխաբորների ու վրացների մշակութային իրերով։ Մարտական Փառք թանգարանի բացման փաստը սերտորեն կապված է հայրենական մեծ պատերազմի հետ։
պատերազմի մեր կողմից հաղթական ավարտից հետո մեր շրջանի բնակչության առջև խնդիր էր ծառացել ունենալ համապատասխան թանգարան, որտեղ կպահպանվեին պատերազմից մեզ հասած նմուշները, մասունքները, բացի դրանից ամենակարևորը, որ կհավերժացվեր այն 5000 զինվորների փառքն ու սխրանքը, ովքեր մասնակցեցին այդ ահեղ աշխարհամարտին։ Այդ նպատակն իրականացավ 1970 թվականին, և ուզում եմ առանձնացնել այն կարևոր փաստը, որ թանգարանը բացվել է ժողովրդական միջոցներով։ Փաստորեն մեր շրջանի յուրաքանչյուր բնակիչ իր ֆինանսական լուման ունի այս գործում, և նախաձեռնողը թանգարանի բացման տեղի մտավորականությունն է եղել։ Աստիճանաբար թանգարանը ունեցավ իր նոր բաժինները, 90-ական թվականներին արդեն համալրվեց երկրորդ և երրորդ բաժիններով, մեկը կերպարվեստի բաժինն է, որտեղ պահպանվում է մեր հայրենագից Հայաստանի նկարիչների միության անդամ Վարդ Ղարսլյանի գեղեցիկ կտավները, և մյուսը ազգագրության բաժինն է, որտեղ հավաքվել են մեր շրջանից տարբեր նմուշներ ազգագրության բնույթի, և դրանք ներկայացնում են մեր տարածաշրջանի կոլորիտը։ 2014 թվականից արդեն տեղական ինքնակառավարման մարմինների շնորհիվ մեր թանգարանին ընտրվեց իրավաբանական անձի կարգավիճակ, բացի դրանից վերանվանվեց այն, դառնալով Նինոց Մինդայի երկրագիտական թանգարան։ Այդ օրվանից ի վեր մեր աշխատագիտների համար թիվ 1 նպատակ է դարձել հարստացնել թանգարանի ֆոնդը հենց ազգագրության նմուշներով։ Մենք եղել ենք շրջանի տարբեր գյուղերում, այնտեղից հնարավորության սահմաններում հավաքում ենք, բերում ենք տարբեր նմուշներ, բացի դրանից նաև մեզ աջակցում են այդ հարցում հենց տեղի քաղաքի, Նինոց Մինդա քաղաքի բնակչությունը։ Շատ ցանկալի էր ունենալ տարբեր տարազներ, սպասքեղեն, որոնք առայժմ բացակայում են մեր թանգարանում, բայց ժամանակի ընթացքում հուսով ենք, որ կարող ենք դրանցով ևս համալրել։ Երկրագիտական թանգարանը կարիք ունի նոր իրերով համալրման։ Սա պետք է գիտակցեն յուրաքանչյուր զումերտանը եղած հնությունը, որը համարում են կարժեքավոր հանձնենք թանգարան, որովհետև թանգարանում նույն իր հնարավորություն կստեղծի մեր ազգի շատ ու շատ զավակների ծանոթանալ իրենց նախնիների պատմությանն ու մշակույթին, առավել մոտենալ ազգի անցյալին ու շարունակել շարժվել նախնիների անկոտրում կամքով, բոլոր պարագաներում պահպանել ազգային ու շարունակել ստեղծել։ Մայիսի 18-ին թանգարանների միջազգային հովարիտով Եղելիք Կորելովկա գյուղում, այնտեղ Մարիա Բելոուսովան մեզ տրամադրել է այս նմուշները, և այս հարցում մեզ օգնել է մեր մշակույթի ծառայության բաժնի վարիչ Լաուրա Վարժապետյանը։